Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մեդիակենտրոնում այսօր տեղի կունենա քննարկում ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը խնդիրներ եւ հեռանկարներ թեմայով։ Մենք կանդրադառնանք այս թեմայի շրջանակներում գործադրվող դիվանագիտական ջանքերին, կատարվող գործողություններին, թե պաշտոնական եւ թե ուրեմն հայկական համապատասխան լոբիստական կազմակերպությունների կողմից, կփորձենք հասկանալ մինչեւ այսօր ինչ խնդիրներ են առաջ եկել այս գործընթացում, ինչն է պետք ճշգրտել, ինչն է պետք ուղղել, ինչ հեռանկարներ կան, եւ մենք խոսենք մեր բանախոսների հետ այս ամենի շուրջ։ Արփի Վարդանյան, Ամերիկայի հայկական համագումարի տարածաշրջանային տնօրեն, շնորհակալ եմ։ Արման Նավասարդյան, ՀՀ արտաքին գործերի նախկին փոխնախարար, արտակարգ եւ լիազոր դեսպան, շնորհակալ եմ, պարոն Նավասարդյան, եւ Արա Պապյան, Modus Vivendi կենտրոնի ղեկավար, արտակարգ եւ լիազոր դեսպան, շնորհակալ եմ, պարոն Պապյան, որ եստեղ եք։ Շնորհակալություն ձեզ, եւ այսպես, եթե այսպես ուրեմն ընդհանուր փորձենք սկզբի համար, հա, հասկանալ, թե մինչև այսօր ինչ ուրեմն ստատուս քվոյի կամ ինչ վիճակի մեջ ենք մենք ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացի հետ կապված։ Ամեն տարի մենք ապրիլի 24-ի մոտ փորձում ենք վերիմաստավորել, հասկանալ, քննարկել, թե ինչ է եղել եւ այլ եւ այլ եւ ինչ է լինելու ապագայում։ Պարոն Նավասարդյան, հաշվի առնելով նաեւ ձեր դիվանագիտական այսպես փորձը ծառայության համապատասխան ուրեմն արտաքին գործերի նախարարությունում, ինչ կասեք այս թեմայի շուրջ, այսօր որ ու ինչ փուլում ենք մենք գտնվում եւ ինչն է պետք ճշգրտել այս ուղությամբ։ Շնորհակալություն։ Տեսեք, եթե դուք խոսում եք անցած ուղու մասին, ռետրոսպեկտիվ այսպես ճանապարհի, ինձ բախտ է վիճակվել 65 թվականին ներկա գտնվել առաջի պորտկմանը այդ հարցի շուրջ, երբ ընդհանրապես մարդիկ չգիտեին, թե ինչ է եղերն, եւ շատերը չէին հասկանում, թե ինչու են դուրս եկել փողոց, որտեղ կազմակերպիչները մի բուռ մարդիկ էին, եւ գիտեք, թե ինչ խնդիրների հետ դա առնչվեց, ինչ ճանապարհ անցավ, բայց ես ուրախությամբ այսօր նշում եմ, որ անցած այդ կես դարի ընթացքում այդ մեռյալ կետից փաստորեն այսօր հասել ենք մի վիճակի, որ սա դարել է միջազգային հարաբերությունների օրակարգի հարց, ուզեն թե չուզեն, հա։ Եվ եթե այսօր մենք ասում ենք 20 պետություններից ավել ճանաչել են, եթե ասում ենք, որ Միացյալ Նահանգներում կարծեմ 40 նահանգից ավել ճանաչել են, եթե սա այսօր փաստորեն պատտվում է բոլոր տիպի քաղաքական մեծ պետությունների քաղաքական հարցերի օրակարգում, ես նկատի ունեմ օրինակ կոնկրետ Ֆրանսիայի դեպքերը այսօր, դա միայն կարող է ուրախացնել։ Սա խոսում է այն մասին, որ հայկական դիվանագիտությունը որոշակի նվաճումներ ունի եւ անցել է մեծ ճանապարհ։ Դուք ասացիք, որ ես եղել եմ արտգործնախարարի տեղակալ, այդ շրջանում, երբ որ կազմակերպում էր մեր դիվանագիտական դպրոցը, արան նույնպես կարող է ասել, դա օրակարգի հարթ չէր ամենայն դեպս, հասկանում եք։ Հետո աստիճանաբար դա դարձավ Հայաստանի արտաքին քաղաքականության հիմնախնդիրներից մեկը, եւ գագաթնակետը դրա եղավ իհարկե 100-ամյակը, որը ես կարծում եմ բոլոր վրիպումների կողքին հայկական դիվանագիտության, եթե եղել է, այսպես շատ է եղել, սա կարծում եմ, որ մեծ նվաճումներից մեկն է։ Իսկ թե ինչպես, ինչ խնդիրներ կան եւ ինչպես պետք է զարգացնել, ես կասեմ ընթացս։ Շնորհակալ եմ, պարոն Պապյան, խնդրեմ խոսք փոխանցում եմ ձեզ, բայց հետևյալ իմաստով ուզում եմ նաև խոսենք խնդիրներից, որին ուրեմն պարոն Ասարյանը եւս կիմանա հետո։ Հարց հետևյալն է, մենք այն մեր արտաքին քաղաքականության օրակարգում է հիմա հրճակված, հա, երբ որ կարդում ենք նաև Հայաստանի արտաքին գործերի նախարարության կայքը եւ մտնում ենք, կարդում ենք այսպես Հայաստանի արտաքին քաղաքականության խնդիրները, նպատակները, հստակ նշված է դրա մասին։ Սակայն երբ որ նայում ենք գործադրող ջանքերը, գումարները, որոնք որ հատկացված են այս խնդիրը առաջ մղելու համար, հա, իրականացվող միջոցառումները կամ դրանց ուղղությամբ ուրեմն կատարվող ջանքերը, այդքան էլ չեն կարող ասել, որ սա իսկապես արտաքին քաղաքականության կարևորագույն եւ անկյունակարային հարցերից մեկն է։ Ձեզ մոտ էլ է նման տպավորություն ստեղծվում, թե ոչ,
եւ ինչ պետք է անել այս ուղղությամ խնդրեմ։ Բնական է, որ մեր երկիրը պետություն է, իսկ պետություն ունի առօրյա խնդիրներ եւ այժմեական հարցեր։ Ակնհայտ է, որ ինչքան էլ ցեղասպանության հարցը մեզ համար որպես ազգային հարց կարևոր լինի, այնուհանդերձ պետությունը ունի լուրջ մարտահրավերներ։ Դրա համար միջոցները, ջանքեր եւ ժամանակի հիմնական մասը դրան է տրվում արտաքին քաղաքականության ոլորտ նկատն է Արցախը։ Եվ կա ուրիշ մի կարևոր հարց, որի պատասխանը մենք չենք ստանում։ Իսկ ինչու ենք ուզում, որ ցեղասպանությունը ճանաչվի։ Սա կարևորագույն հարցն է, որովհետև եթե ցեղասպանության ճանաչումը պիտի լինի ինքնանպատակ, դա անիմաստ ջանքերի եւ միջոցների վատնում է։ Իսկ հաջորդ քայլը, ինչի մասին շատ ավելի սկսել են հիմա խոսել, կոնե խոսելու մակարդակով հատուցման մասին, այդ հատուցման մասին դրա, այսպես ասած, մայրուղին դեռևս չի երևում։ Չերևում, այդ ուղղությամբ աշխատանքներ գրեթե չեն տարվում, եղավ հռչակագիր 2015-ի հունվարին, բայց դրանց հետո, այսինքն, որևէ աշխատանք մենք չենք տեսնում։ Ավելին ասեմ, որ այն աշխատանքներ, ինչ մինչև 2015-ը գոնե տարվում են եւ որոշակի աջակցություն կար, դա էլ դադարեց։ Ինչ որ ցևով ստացվում էր, որ պետք էր 15 թվին ցույց տալ ինչ որ մի բան, դրանց հետո ամբողջը մոռացվեց։ Հիմա ես հասկանում եմ, որ պետությունը հատուցման մասին չի խոսում, որբիսի, այսպես ասած, չընկալվի ինչ որ պահանջատիրություն, բայց ակնհայտ է, չէ՞, որ ցեղասպանության ճանաչումը Թուրքիան միանշանակորեն ընկալում է որպես պահանջատիրություն, եւ իրենք բազմաթիվ անգամ են դրա մասին հայտարարել, անգամ մեր անկախության հռչակագրի մեջ այն պարս տողը, որ Հայաստանի Հանրապետությունը աջակցում է ցեղասպանության միջազգային ճանաչմանը Օսմանյան կասության եւ Արևմտյան Հայաստանի տարածքում, այդպես անգամ այդ Արևմտյան Հայաստանի տարածքի հիշատակումը Թուրքիան եւ դրա մասին պաշտոնապես մի քանի անգամ խոսել են, ընկալում է որպես հողային պահանջատիրություն։ Այսինքն սրա մեջ հակասություն կա մեր գործունեության մեջ, այսինքն մի կողմից մենք անում ենք քայլեր, իսկ մյուս կողմից կիսատ ենք թողում այդ ամբողջը, մտածելով, որ թուրքերը դա ինչորսը չեն ընկալի։ Այս սա է հարց, այսինքն նպատակների հստակեցում կա, որտեվ ցեղասպանության ճանաչումը այո սկսեց 65-ից, բայց ուզում եմ, իհարկե ես չեմ հիշում, բայց ինձ պատմել են եւ տեսել են, հիմնական պահանջը հիշում եք, կարգախոսը, հողերը, հողերը, դա է եղել։ Իսկ ցեղասպանության ճանաչման հարցը երբեք հարցականի տակ չի դրվել, եղելության հարցը։ Երբ որ ուսումնասիրում են 20, 30, 40-ական թվականները, միշտ հողային հարց է եղել, այսինքն հայոց ցեղասպանության ճանաչման հարցը հստակորեն շահկապված է հողային եւ գույքային պահանջատիրության հետ։ Այ հիմա այդ ժամանակն է գալիս, որ պիտի ավելի հստակեցնենք։ Եվ այստեղ կարելի է շատ, այսպես ասած, քաղաքակիրթ, խաղաղ միջոցներով որոշակի ելքեր գտնել։ Շնորհակալություն, հենց ուրեմն պահանջատիրությանը դեռ կգանք մեր խոսակցության մեջ։ Հետևի Վարդանյան, հարցը հետևյալն է, որպես ուրեմն կազմակերպության ներկայացուցիչ տարածաշրջանային տնօրեն, որը զբաղվում է հայկական խնդիրներով, այսպես ասած, հայկական հարցերով, լոբիստական գործունեություն է ծավալում Ամերիկայում հատկապես եւ ոչ միայն ցեղասպանության այսպես ուղղությամբ, բայց կոնտրոլանալով այս հարցի վրա, ինչ խնդիրներ եք տեսնում լոբիստական կազմակերպությունների գործունեության մեջ այս ուղղությամբ, եւ ինչ են ակնկալում նաեւ լոբիստական կազմակերպությունները Հայաստան պետությունից այս ուղղությամբ, ինչ պետք է անի, որ չի անում, կամ ինչ խնդիրներ եք տեսնում, որ ամեն դեպքում երկուսի նպատակն էլ կարծես թե նույնն է, հա, հասնել ցեղասպանության միջազգային ճանաչման, դատապարտման եւ այլ եւ այլ։ Այստեղ համագործակցությունը ճիշտ հենքերի վրա է դրված, պետություն եւ լոբիստական կազմակերպություններ, ինչ կարելի է փոխել, կամ գուցե ոչ մի բան պետք չի փոխել, խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար, բարև ձեզ։ Նախ գուզեի ասել, որ արդեն 100 ամյակը անցել է, մենք բոլորս գիտենք 2 տարի առաջ ինչ ձևով նշվեց 100 ամյակը Հայաստանում եւ աշխարհում։ Շատերը վախում են, որ դրանից հետո արդեն հետաքրքրությունը թե հայերի կողմից, թե արտասահմանցիների կողմից, թե այլ երկրների կողմից պիտի նվազեր, ու ես ուրախ եմ, որ ասեմ, որ իմ կարծիքով դա չի նվազել, շարունակվում է։ Այս տարի տեսնում ենք
որ հենց այսօր Ամերիկայում այս գիշեր, ապրիլի 21-ի գիշերը, խոստում ֆիլմի պրեմիերան պիտի տեղի ունենա։ Արդեն շատերը տեսել են, օրինակ կոնգրեսականները տեսել են մի 10 օր առաջ, կարծեմ, Նյու Յորքում տեսել են, Լոս Անջելեսում տեսել են, ու ոչ թե միայն հայերը, արտասահմանցիները գալիս են ու մասնակցում են ու տեսնում են։ Այս քանի շաբաթ է, որ արդեն մեծ ռեկլամներ են գնում ու ոնց ասեմ, հարցազրույցների միջոցով այդ դերասանները, որ մասնակցել են, որ բոլորը հայ չեն ի միջ այլոց, արդեն խոսում են սրա մասին, այսպիսի հարցազրույցների ժամանակ ընթացքում, որ ոչ միայն հայերն են նայում, այս սրանք երկրով մեկ տարածված հաղորդումներ են, որ մարդիկ տեսնում են, եթե Facebook մտել եք, վստահ եմ, որ տեսած կլինեք ինչքան արձական կա եկել, թե հայերի կողմից, թե արտասահմանցիների կողմից, սա շարունակվում է։ Ես անհամբեր եմ, որ ապրիլի 27-ին այստեղ Հայաստանում կտեսնեմ պրեմիերան, որովհետև այնքան բարձր են գնահատում, մեծ-մեծ խոսում են ֆիլմի մասին։ Ես ուզում եմ ավելացնեմ Բարոնավար Սարդյանի խոսքերի վրա, ճիշտ է ասել, 40-ից ավել ամերիկյան նահանգ ճանաչել է, 50 նահանգից 45-ն է արդեն ճանաչել հայոց ցեղասպանությունը, և 20 երկրից ավել, ճիշտ է, 26 երկիր արդեն ճանաչել է հայոց ցեղասպանությունը, այդ դրա մեջ չի մտնում իհարկե անհատ պաշտոնյաներ, պրեզիդենտա, թե վարչապետա, թե ովը, տարբեր կազմակերպություններ, բոլորս գիտենք, Ռոմի պապը ճանաչելը մի քանի անգամ տեսելա, այդ ամեն ինչը շարունակվում է, և սա արդեն դարձելը ոչ թե միայն հայոց ցեղասպանության ճանաչման խնդիր, այլ մարդկության համար սա դարձել է մի շատ կարևորագույն խնդիր, որ պետք է բոլորը հասկանան մարդու կյանքի, մարդու իրավունքների, մարդկության պաշտպանության խնդիրը, և ճանաչելը կարող է դեմը առնի այլ ցեղասպանությունների։ Հայոց ցեղասպանությունը, որ չճանաչվեց 102 տարի, թե 102 տարի առաջ տեղի ունեցավ, եթե դեմը առնեցվեր այդ ժամանակ, քանի ցեղասպանություն, այսինքն քանի կյանք կարող է փրկվեր այդ ժամանակվանից մինչև հիմա 20-րդ դարից մինչև 21-րդ դար։ Պետության գործունեության առմամբ, որպես արտաքին քաղաքականության օրակարգ, ինչ խնդիրներ եք այստեղ տեսնում համագործակցության նայպես։ Գիտեք ինչ, համագործակցությունը մեր կազմակերպության և թե Ամերիկայի պետության, թե Հայաստանի պետության միջև շատ լավ է այս հարցում, Հայաստանը պարզ է, գիտի ինչի մասին է խոսքը, ամերիկյան ալ, պաշտոնյաներն ալ շատ քաչ տեղյակ են այս հարցի շուրջ ու դարձել է օրակարգի խնդիր, որպես ասեց, ու բոլորը դա գիտեն ինչ է և պահանջում են, որ ճիշտ ձևով ճանաչվի հայոց ցեղասպանությունը, այսինքն ճիշտ ձևով անվանվի հայոց ցեղասպանությունը։ Այդ համագործակցությունը շարունակվում է, միայն կավելացնի, որ մենք բոլորս պարտավոր ենք, բոլորս ամենտեղ աշխարհում պարտավոր ենք, որ փորձենք գտնել նոր և նոր ձևեր, որ կարողանանք այս հարցը հասցնել շատերին, մարդկանց, ժողովուրդին, աշխարհին, պետություններին, որ բոլորը հասկանան, որ սա քաղաքականության խնդիր չպետք է լինի, սա չպետք է լինի մի խնդիր, որ մենք պետք է սպասենք, կամ հարմարշի, կամ չեմ ուզում, պետք է բանը հասկանանք, որ ինչքան որ դժվար կարող է լինի այս պահին, մեկը պետք է ճանաչենք, որտեղ դա է ճիշտը, ու պետք է ձևեր գտնենք, այդ հին ձևը աշխատում էր, պիտի շարունակենք, եթե չէր աշխատում, պիտի փոխենք, կամ տարբեր ձևերով փորձենք, այս խոստումը ֆիլմը, որ ասում եմ, այդ կարող է 20 տարի առաջ չկարողանար անցնել այս ձևով, 30 տարի առաջ, 50 տարի առաջ կարող է չլիներ այսպես ճանաչումով, աշխարհով մեկ, որ պիտի ցուցադրվի, բայց ժամանակները փոխվում են, ու հիմա դա արդեն ավելի հնարավոր է դարձնում, ու մենք պետք է անընդհատ նայենք ինչ ժամանակահատվածում ենք, ինչը հնարավոր է, ինչը կարող ենք անել, ինչ նոր ձևեր կարող ենք մտցնել և ինչպես կարող ենք աշխատացնել, միշտ պետք է մնա մեր գրաֆիկի մեջ, մեր տեսողության մեջ, որտեղ մենք բոլորս գիտենք, ասում ենք, չէ, որ պատմությունը չպետք է մոռացվի, թե չէ պիտի կրկնվի։ Շնորհակալ եմ։ Հենց ուրեմն խոսվեց
միջազգային ճանաչման տեսանկյունից իհարկե խնդիրների մասին նաև եւ շատ կարևոր միտ նշվեց, որ սա ոչ միայն Հայաստանի կամ հայերի խնդիրն է, այլ սա գլոբալ նշանակության համամարտկային նշանակության խնդիր է։ Այս ուղղությամբ կարծես թե որոշակի աշխատանքներ տարվում են Երևանում, նաև ՄԱԿ-ում ինչ որ գործողություններ կատարվեցին, որպեսզի օր հաստատվի եւ այլ հա, ինչպես նաև Հայաստանում իրականացվում է արդեն 2 տարի մեկ Global Forum-ը, այսպես կոչված, որը որ աշխարհի մակարդակով տարբեր երկրներից հրավիրվում են համապատասխան գիտնականներ եւ խոսում այդ խնդրի շուրջ, ինչպես նաեւ այլ մրցանակապաշտպանություններ եւ այլն։ Պարոն Ավասարդյան, ստացվում է, հարցն է, այսինքն ստացվում է աշխարհին ասել ըստ ձեզ ձեր դիտարկումների, որ սա ոչ միայն հայկական նեղ խնդիր է, այլ սա համամարտկային հարց է, այսինքն սա պետք է դիտարկել հենց այդ կոնտեքստում, ոչ թե հենց որ 1915 թվականին հայերին ուղակի այսպես կոտորեցին Օսմանյան կայսրությունը, հա, ստացվում է աշխարհի հետ այդպես խոսել եւ ի՞նչ խնդիրներ ունենք այստեղ։ Արփին արդեն ասեց, որ սա ազգային խնդիր չէ միայն, սա համամարտկային խնդիր է, եւ շատ լավ բացատրեց, թե ինչ գործելակերպ պետք է ունենանք մենք այս հարցում, որովհետեւ գիտեք 15 թվականից սկսած առ այսօր ես կարծում եմ այս գործընթացը շարունակվում է։ Հիմա եթե մենք վերցնենք Ղարաբաղյան հարցը, հա, օրինակ ես անձամբ դեմ եմ այն արտահայտությանը, որ ասում են արևմտյան Հայաստանի գենոցիդ 15 թվականին։ Այդ գենոցիդը չի եղել միայն արևմտյան Հայաստանում, դա ամբողջ հայկական հարց է, Հայաստանին վերաբերող, հայ ազգին վերաբերող, որտեղ առ այսօր շարունակվում է արմենացիդ, արմենաֆոբ քաղաքականությունը մուսուլմանական որոշ պետությունների կողմից։ Մենք դա չենք կարող շղթել, եւ եթե մենք չկարողանանք աշխարհին հասկացնել, որ 15 թվականից դրանից առաջ սկսված գործընթացը շարունակվում է առ այսօր քրիստոնեական ամենահին ազգերից մեկի նկատմամբ, մենք չենք կարող հասկացնել, թե ինչ է կատարում Ղարաբաղյան հարցի շուրջը, որտեղ սա և քաղաքական, և համամարտկային, և կրոնական խնդիր է, չնայած հաճախ ասում են, որ կրոնից սա դուրս է եւ այն։ Ես մի քիչ հեռացա, բայց ես ուրիշ բան կուզեի ասել։ Ես ուզում եմ խոսել գործելակերպի մասին, որտեղ դուք այդ հարցը դրեցիք։ Տեսեք, քանի որ սա մեր ազգային քաղաքականության հիմնասյուներից մեկն է, արտաքին քաղաքականության, ուրեմն սա դիվանագիտական խնդիր է։ Եթե մոտենալու լինենք դիվանագիտական, հայկական դիվանագիտության տեսակետից, մենք պետք է հասկանանք մի բան, որ այսօրվա դիվանագիտությունը 65 թվականի, անգամ 75, անգամ 90 թվականների դիվանագիտություն չէ։ Այսօրվա աշխարհակաղակական գործընթացները եւ միջազգային հարաբերությունները բոլորովին փոխում են դիվանագիտության եւ ձևերը եւ էությունը, հասկանում եք, մեթոդոլոգիան է փոխվում, մեթոդներն են փոխվում։ Ես ուզում եմ ասեմ, որ եթե մենք հաշվի չառնենք այս հանգամանքը, եթե մենք արտաքին քաղաքական այս խնդիրը միայն ներառենք մեր պաշտոնական դիվանագիտության ցանկում, կոպիտ ասած, մենք ոչինչ բանի չենք հասնի։ Միտքս նա է, Արշալույս, որ արդյոք այն հզոր զենքը, որ այսօր գործում է միջազգային հարաբերությունները, միջազգային գետնի վրա, որի անունն է ժողովրդական կամ հանրային, իմ ամերիկացները ավելի ճիշտ բան են գտել, citizen diplomacy, եթե այդ ճանապարհով մենք չենք գնում, ինչպես արդին ճիշտ ասեց, որ ամեն մեկս պետք է այդ հարցի զինվորը լինենք, ամեն մեկս չենք կարող դեսպանություն լինել, ամեն մեկս չենք կարող դիվանագետ լինել, բայց հայ ամբողջ սփյուռքը եւ Հայաստանը, եթե լծվի այս հարցին, եթե ամեն մի հայ իր այսպես ասած նպատակակետը համարի, ոչ թե եղեռնի ճանաչում, այլ ինչպես արան ճիշտ այս, որտեղ վերջին հաշվով նպատակը դա է, հասնել փոխհատուցման, եթե այդ ուղությամ չաշխատեցինք, եթե չսինթեզվի արտաքին քաղաքականության մեջ դիվանագիտությունը, պետական դիվանագիտությունը եւ հանրային դիվանագիտությունը, մենք ոչինչի չենք հասնի։ Հիմա ես հարց ունեմ այսպես. արդյոք մենք այդ սինթեզումը, այդ տանդեմը կարողացել ենք ստեղծել, թե ոչ։ Իսկ եթե ստեղծել ենք, արդյոք ճիշտ ենք ստեղծել, արդյոք կարողանում ենք աշխատեցնել, թե ոչ։
Սա է ամենակարևոր, արդյոք գրագետ ենք աշխատում, թե ոչ։ Եվ այս կապակցությամբ ես Արփիին մի հատ հարց ունեմ տալու։ Ես գիտեմ, որ բոլորս գիտենք, թե ինչքան լավ են աշխատում այդ կազմակերպությունները արտասահմանում, որին ինքն ներկայացնում է, և մասնավորապես Միացյալ Նահանգներում։ Բայց ինձ շատ հետաքրքիր է օրինակ, որովհետև հնչում են բավական քննադատական խոսքեր մեր ներկայացուցչությունների հասցեին։ Օրինակ մեր դեսպանությունը Միացյալ Նահանգներում կարողանում է անել այն, ինչ որ նա պետք է անի այսօրվա իրադրության մեջ, նկատի ունենալով, որ մենք ունենք բավական խորամանկ, բավական կազմակերպված և բավական նենք հակառակորդ, որը ասենք Ադրբեջանն է, հենց արտասահմանում ես նկատի ունեմ, և այն, որ հայկական կազմակերպությունները գրավում են իրենց կողմը, և մի շարք ուրեմն նահանգներ արդեն ճանաչել են գրեթե բոլոր նահանգ, բայց դրա կողքին կա նաև ուրիշ վտանգ, եթե ես չեմ սխալվում, վերջերս Արիզոնան վերջին նահանգներ, որ ճանաչեց 16-րդ, որ ճանաչեց Խոջալուի ուրեմն այսպես կոչված խնդիրները կամ ողբերգությունը, ինչ է կատարվում այս բնագավառում, դա փակ է մեզ համար, և ես նորից եմ կրկնում, եթե մենք ուզում ենք հասնել հաջողության, մենք պետք է աշխատենք ազգովի։ Շնորհակալություն, հաստացի ձեզ հարց ուղղվեց, Տիկին Վարդենյան, խնդրեմ, արդյոք բավարար են գործադրվող ջանքերը դիվանագիտական ներկայացության նաև կազմակերպությունների կողմից, խնդրեմ։ Ես երբեք, հույսով եմ, որ երբեք չեմ ասի, որ բավարար են ոևէ մեկի ջանքերը, թե իմ, թե իմ կազմակերպության, թե դեսպանության, որովհետև ոնց որ ասի, միշտ ավելին կարելի է անել ու պետք է անել։ Ես գիտեմ, որ գիտեմ մեր հակառակորդները ինչ են անում ու այդ ցավալի փաստայի հարկը, բայց դա պետք է մեզ հիշեցնի, որ մենք պետք է ավելի ուժեղ աշխատենք մեր դեսպանությունը Ամերիկայում, Հայաստանի դեսպանությունը Ամերիկայում շատ լավ աշխատում, իսկապես լավ աշխատում ու ներկայ է, դեղյակ է ամեն ինչից, մեկ մոտիկից աշխատում ենք նրա հետ, հանդիպումները հաճախ տեղի են ունենում, քննարկելու տարբեր ձևեր, ինչ կարելի է անել դրա դեմ առնել։ Հիմա այստեղ խնդիր կա ու մի քիչ շեղվեմ էր բուն դեմայից, բայց որ հասկացվի ինչպես է աշխատում այդ լոբիստական, քարոշչական կազմակերպությունը Ամերիկայում, ասենք թե ես մի նահանգ, մի դեղամասում, ընդրամասում եմ ապրում, որտեղ կան, ապրում են 10 հայեր, բայց ապրում են 100 թուրք, կարող է այդ 100 թուրքից ընդամենը 2 մարդ առային, որպես ներկայացուցիչ, ընդրված մարդ, 2 թուրք նամակ գրի առային, բայց 10 հայ, մենք 10-ը բոլորս գրենք նամակ առային, առան պիտի մեր նամակը հաշվի առնի, որտեղ 10-ը ընդրող իրա նամակը գրել, ասել է, ես ինչ բանը ինձ պետք է, մենք պետք է էտեն շատ աշխատենք։ Թուրքերը և ադրբեջանցիները ցավոք սրտի և Հայաստանից և մեր հայկական կազմակերպություններից շատ ավելի հարուստ են, քանստե մենք ենք, շատ ցավալի փաստա և փողը շատ անգամ խոսում է, ասենք ընդրական արշավների ժամանակ կարող օգնություն են ցուցաբերում և այլն և այլն, այտենց բաներ, մենք պետք է այդ ամեն ինչը հաղթահարենք և մենք մեր կազմակերպությունը, դա մեր գործը, մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, որ մեր համայնքին ավելի շատ ներգրավենք, ավելի ակտիվացնենք միշտ, որտեվ հեշտ է ասելու, ահ, հաղթեցինք, շահեցինք ու հետ նստել ու ոչ մի բան չանել, այդ չպետք է արվի։ Եվ աշխատում ենք անհատ կոնգրեսականների հետ, որ շատացնենք այդ թիվը կոնգրեսականների հանձնախոմբին, որը սպաղվում է հայկական հարցերով, որտեվ այդ ինչքան որ շատ լինի, այդ այնքան ուժեղ կլինի և այնքան շատ ձայնը կհնչի, այդ պետք է արվի ու անում ենք ամեն տարի, ամեն մանավանդ ամեն նոր ընտրություններից հետո, որ փոխվում են կոնգրեսականները, մեկը հրաժարվում է, մեկը բանոր, տոշակի է գնում և այլ, այդ պետք է ամեն անգամ, ամեն տարի, ամեն 2 տարի մեկ հաստատ անենք ու շարունակենք, որ մեր ձայնը ուժեղանա։ Ներողություն, շնորհակալություն Արփի, դուք ուրախացրեցիք, որ կան նաև լավ աշխատող դեսպանություններ։ Շնորհակալ եմ, պարոն Պապյան, հարց հետևյալն է, դուք խոսեցիք ուրեմն պահանջատիրության և նաև ուրեմն որոշակի գործողությունների մասին հետևությամբ, եթե ես չեմ սխալվում, ժամանակին մի քանի տարի առաջ գլխավոր դատախազությունը հայտարություն տարածեց, որ ուրեմն Արևմտյան Հայաստանում
այն սեփականությունը, գույքը եւ այլը, որ կա դրա հետ կապված ինչ-որ գործողություններ պետք է լինեն դատական գործընթացի տեսքով։ Դրան այդ հայտարարությունը ու ուսումնասիրում էին, թե ինչ է հնարավոր անել այդ ուղղությամբ։ Դրանից հետո իհարկե ես կոնկրետ չեմ հանդիպել որևէ այլ ուրեմն հայտարարության կամ անոնսի գոնե մասին, թե ինչ է արվել այդ ուղղությամբ կամ ինչ է արվելու։ Քանի որ Տիգին Վարդանյանը նշեց նրա մասին, որ հակառակորդի, այսպես ասած, հա, Թուրքիայի կամ Ադրբեջանի ուրեմն ֆինանսական կարողությունները շատ ավելի մեծ են, ինչ է կարծում, շատ ավելի, այսպես դուք դրա մասին նաև խոսում եք, ճիշտ է կամ ստրատեգիայի տեսանկյունից, տակտիկայի տեսանկյունից, որ անհատական ինչ-որ դատեր բացվեն Թուրքիային, հա, գույքի, սեփականության հետ բերելու հետ կապված, որ չգիտեմ, ինչ-որ հժառանգները դրա մասին խոսեն եւ այլ եւ այլ, եւ ամեն տեղ, ինչ-որ ամեն երկրում, ամեն մեկը յուրաքանչյուրը, հա, անհատական դատեր, որը որ հնարավոր ինչ-որ մի տեղից կուրացիա լինի, բայց ինքը անհատական գործընթացներ լինի եւ իհարկե դրա մասին մանուլ նաեւ խոսի, հանդրեմ։ Եթե մենք խոսում ենք հատուցումների մասին, ապա այն պիտի հստակորեն բաժանենք երեք մակարդակի։ Առաջի մակարդակը այ ձեր նշածնա անհատական հատուցումներն են, որը սեփականության դեմ հատուցումը, երկրորդը անվանենք ազգային կամ համայնքային սեփականությունը, օրինակ եկեղեցիներ, դպրոցներ եւ այլն, եւ երրորդը դա պետության այդ պայմանական, ասեն, գույքի կամ սեփականության արսնահողի հարցը։ Հիմա առաջին, ինչի մասին դուք գրում եք, որոշ աշխատանք այդ ուղությամբ տարվել է եւ տարվում է, հիմնականում Սփյուռքի կողմից, հիմա առավել եւս դա արվում է։ Ես լրիվ, ոնց որ ասած, կողմնակից եմ, որ այդ մարդիկ, այդ ընտանիքները ստանան իրանց հատուցումը, իրանց տուժածը, բայց լայն առումով, ազգային առումով դա ոչինչ չի փոխում։ Ասենք, ինչ որ մի մեկը Ավստրալիայում կստանա $100,000, շատ ուրախ եմ իրանց համար, բայց ազգային առումով դա ոչ մի հարց չի լուծում։ Հասկանում եք, ուրիշ բան, որ օրինակ Իսրայելում մեր մի հայրենակիցի անմիջական մասնակցությամբ Ալեքսանդր Ղամբարյան, որը Իսրայելի իրավաբանների միության նախագահն է, սովետական նախկին երկրներից գնացած, իրանք ստեղծել են կազմակերպություն երեք մասնակցությամբ՝ Իսրայել պետություն, անհատը եւ իրավաբանները, եւ նման ձևով հատուցումներ են ստանում, եւ դա Իսրայելի պետության գանձանակը հարստացնող ճանապարհներից մեկն է։ Այսինքն վերջ տարիներին մոտ $4 միլիարդ փող են այդպես աշխատել Իսրայելի համար։ Ես իր այդ հանդիպել եմ, վաղուց եմ ճանաչում, ինքը եկել է Հայաստան, հանդիպել է իշխանավորների հետ, խոսել են, խոստումներ են տվել, ճառեր են ասել, ոչ բան չի արվել։ Այսինքն այն, որ օրինակ պետք է ստեղծել մի գրասենյակ Երևանում եւ մարդիկ բերեն իրենց այդ սեփականության թղթերը, այսպես որ տաբուները տան եւ արվել, իմ մոտ գալիս են մարդիկ։ Ես ունեմ մի քանի, բայց ասում եմ, ես չեմ զբաղվում նման հարցերով։ Այդ խոսակցությունները գնում է, բայց լուրջ աշխատանք չկա։ Դեվ կրկնեմ, ինձ համար դա այդքան էական չի։ Դա անձի, ինչպես այս բաները եղավ ապահովագրականները New York Life Insurance, բան հա լավ էր, որ մարդիկ այդ փողը ստացան, բայց ազգային առումով ի՞նչ դրանից։ Երկրորդը համայնքայինն է, նա հիմա ասենք ՍՍ կաթողիկոսության արձակը, էլի լավ է։ Եվ կարծեմ այս Կալիֆոռնիայի հայտարարության մեջ էր, որտեղ շեշտվեց հայկական եկեղեցիների վերադարձի արձը բառացիորեն մի շաբաթ առաջ, եւ իմիջիալոց ամերիկացիները բարբերաբար են դա ասում։ Անկամ Քլինտոնի ադմինիստրացիայի ժամանակ դրա մասին շեշտվեց։ Դա անպայման պիտի արվի։ Բայց կներեք, ինձ համար կարևորագույն հարցը էլի մնում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման հարցը։ Առանց դրա այս պետությունը կենսունակ չի լինի։ Եկեք մեզ չխափենք։ Շատ կարևոր է լավ կառավարում, շատ լավ կարևոր է Արցախի հարց, ամեն ինչ կարևոր է, բայց միևնույն է, այս պետությունը կենսունակ չի։ Ինչն էր նպատակը ցեղասպանության։ Ստեղծել ոչ կենսունակ հանրույթ, հայկական, այսինքն այն վտանգը, որը թուրքերն ունեին եւ իրենք չեզոքացրեցին դա։ Հիմա եթե մենք դա չենք ապաքինում, մենք երբեք ոտի չենք կանգնի։ Սա խնդիրն է, եւ իրանք շատ լավ են դա հասկանում, թուրքերը։ Շատ հաճախ վարպետորեն մեզ շեղում են, այսպես բան նպատակների, այ գնացեք ցեղասպանություն ճանաչել տվեք, մյուսնարեք, ես չէ կարևոր է, բայց դա չի լուծում հիմնական հարցը, այսինքն այն ուժերի դիսբալանսը, որ առաջացել է հայության եւ Թուրքիայի միջև,
դա երևի ձև չէ, որևէ ձև չի շտկվում։ Իսկ եթե դու դա չեք փանում, դուք մնում եք շատ լուրջ անվտանգություն խնդիրներ ունեցող պետություն։ Ի վերջո այսօրվա մեր խնդիրների մի զգալի մասը պայմանավորված է ցեղասպանությամբ։ Մենք եթե չունենայինք այդ մարդկային կորուստները այն ժամանակ, չէինք ունենա նաև տարածքային կորուստներ, չէինք հայտնվի շրջափակելի իրավիճակի մեջ, մեզ չէին պարտադրի որոշումներ, որ պարտադրվեց, այս սրա մասին է խոսքը։ Այսինքն, եթե համատենք բժշկության հետ, քանի դեռ մենք չենք հիվանդության պատճառը բուժելու, այլ գնալու ենք զուտ արտաքին դրսևորումների, այսինքն այդ հիվանդության շտկելուն, մենք լուրջ խնդիրներ ենք ունենում, սրա։ Ձեր ասածը, որ նշեցիք տարածքային ամբողջականության վերականգնում և որ պատճառների վերացում, ինչի նկատի ունեք, այսինքն հողեր, եթե հողեր, ապա ինչ սահմաններ, ապա ինչպես, և այլ, ինչի նկատի ունեք։ Հայաստանի Հանրապետությունը ճանաչվել է 1920 թվականի հունվարին, նրա սահմանների հարցը 20 թվականի փետրվարից քնարկվել է նախ Լոնդոնի վեհաժողովում, հստակորեն Հայաստանի Հանրապետության սահմանները ճանաչվել է ազգերի լիգայի կողմից, այս դա միանշանակ է, այսինքն մենք գիտենք, որ նա այդ դա Կիլիկյան չի, դա Սեբաստյան չի, այսինքն դա պատմական Հայաստանը չի, մշտապես դա Հայաստանի Հանրապետությունն է, որի իրավահաջորդը մենք ենք։ Հիմա եթե մենք առաջի քայլը ինչ պիտի արվի, առաջը իրավականորեն պիտի այն որոշումները, որոնցով ճանաչվել Հայաստանի Հանրապետության սահմանների հարցը, այդ որոշումները իրավականորեն պիտի վերահաստատվեն, դրանից հետո պետքա նույն այդ միջնորդ երկրների մասնակցության բանակցել Թուրքիա հետ և հաստատել, վերահաստատել Հայաստանի Հանրապետության իրավունքներ այդ տարածքի վրա։ Ես չեմ ասում, որ դրանք Հայաստանի, այսինքն գերիշխանության սուվերենիտետը հասկանում, բայց իրավունքներ, օրինակ, ապա ռազմականացում շատ կարևոր հարց է։ Այսինքն, օրինակ, 90 թվականի Փարիզի սովորական սպառազինությունների մասին պայմանագրի տարածումը այդ տարածքի վրա, որ նշանակում է մենք այսօրվա Հայաստանը անվտանգության տեսակետից կապող, որտեղ 5 հարցակողական զենքերը պիտի տեղից հանվեն, ազատ տարածքի անվճար փոխադրումների հարցը, Հայաստանի ապա շրջափակման հարցը, Ցյուրիխյան արձանագրություններով փորձարվեց, չստացվեց, իհարկե չի ստացվի, որտեղ դու խնդրողի դերով էիր, այդ չէր լինի։ Մյուսը, ազատ տնտեսական գործունեության հարցը, այսինքն իրավունք ես դու ստանում այդ ասենք Վիլսոնյան Հայաստանի վրա տնտեսական գործունեություն ծավալել, քո գրխամաս և հարկերի վճարումը, բացի տեղական հարկեր, դու վճարում ես Հայաստանում, այսինքն կան մեթոդներ, որ կարելի է առանց սահմանները փոփոխելու անվտանգության հարցը Հայաստանի լուծել, տնտեսական խնդիրներ լուծել, տնտեսական դաշտը ընդլայնել, որը կբերի բյուջեի ավելացման և այլն։ Այսինքն ցեղասպանությունը պետք է դիտարկել ոչ թե որպես բեռ մեր ուսերին ժառանգություն, այլ որպես հնարավորություն, նրա հաղթահարումը, հնարավորություն էս երկիրը հզորացնելու համար։ Երեք պաշտպանության նախարարը խոսում էր այս նոր ծրագրի մասին, չէ՞, վճարովի ծառայություն, դա ինչի հետևանք է, դա հետևանք այն դեմոգրաֆիկ աղետալի վիճակի, որը մենք տարբեր պատճառներով ենք հայտնվել, թվում նաև ցեղասպանության։ Հիմա, եթե մենք հաղթահարման մեջ, այդ թվում, այսինքն ստանում ենք հատուցումներ գումարային, դու չես կարող վերակենդանացնել զոհերին, բայց դու կարող ես միջազգային հիմնադրամ ստեղծել, որը նյութապես կխրախուսի բազմազավակությունը Հայաստանում, և մարդիկ մի երեխայի փոխարեն երկուսը կունենան, երկուսի փոխարեն 4, և այդ դեպքում կլուծես այդ հարցերը, այդ սրանք կարևորագույն հարցեր են։ Գիտեք, ցավը որնա, շատերը, դե ես հարցերով շատ եմ զբաղվում, խոսում, սա անկալում են որպես վերացական պատմարանք, չեն կարողանում հասկանան, որ դա մեր առօրյա հարցն է, մեր անվտանգության, մեր բարեկեցության հարցն է, այն որ իրան գնում են խանութ և վճարում են ապրանք, այդ ապրանքի մեջ եղեռնի տուրք կա դրած, որտեղ այդ պատճառով մենք հայտնվել ենք, այսինքն ցեղասպանության հետևանքով հայտնվել ենք մի վիճակի մեջ, որի պատճառով մենք շրջափակելի ենք, այսինքն տրանսպորտային ծախսերը շատ են, յուրաքանչյուրս 102 տարի հետո էլ դեռ մեր գրպանից վճարում ենք շատերին դրա համար, այս կապակցությունը շատ կարևոր է, որ ըմբռնենք։ Շնորհակալ եմ, պարոն Պապյան, եթե հասվածի հետ կապված որևէ առարկություններ կամ ելույթներ կամ խոսքեր կան, խնդրեմ, բայց ես մեկ հարց ունեմ, որին կուզեմ անդրադառնաք։ ապրիլի 24-ն է, միշտ ապրիլի 24-ին մենք փորձում ենք հասկանալ, թե
թեպետ էս վերջի տարիներին ինչու նաև ուրախացնող է, կան ուշադրություն չի դարձվում ԱՄՆ-ի նախագահան հայտարարություն անելու է, չի անելու սրա վերաբերյալ։ Հիմա հարցս չի վերաբերում կանի թե չի անի հայտարարություն, հարցս վերաբերում է, քանի որ ադմինիստրացիան նոր է ձևավորվում Ամերիկայում, և շատ ամերիկյան վերլուծաբաներ խոսում են նրա մասին, որ թե Լեռնային Ղարաբաղի հարցի համատեքստում և թե ցեղասպանության հիմա է ժամանակը, որպիսի համապատասխան լոբիստական գործունեություն ծավալվի և արտաքին քաղաքականության օրակարգերի մեջ ճիշտ տեղերում տեղակայվի, ասես ասած, Հայաստանին տարածաշրջանին վերաբերող խնդիրները և հարցերը։ Տիկին Վարդանյան, այս ուղղությամբ ի՞նչ է կատարվում, քանի որ մենք քննարկում ենք ցեղասպանության խնդիրը, հենց ցեղասպանության խնդրի համատեքստում, արդյոք աշխատանքներ տարվում են նոր ադմինիստրացիայի հետ, և ի՞նչ աշխատանքներ են տարվում Ամերիկայի Թրամփի ադմինիստրացիայի մասին խոսքը։ Այո, բանա, իհարկե աշխատանքներ տարվում են, նամակներ են գրվում նախագահ Թրամփին, կոնգրեսականների հետ հանդիպումներ են տեղի ունենում, միջոցառումներ են տեղի ունենում, ապրիլի 5-ին էր, որ կոնգրեսում ամեն տարի, որ նույնպես որ ունենում ենք միջոցառում կոնգրեսում, որ կոնգրեսականները մասնակցեն, ելույթ ունենան, խոսան, շփվեն ուրիշների հետ, հայերի հետ, դեղ միջոցառում տեղի ունեցա, որտեղ նշվեց հայոց ցեղասպանությունը, այսօր բաննա, ֆիլմնա, նախագահի հետ, ադմինիստրացիայի հետ, ավելի ճիշտ ասեմ, որտեղ ընդլայնված է, ոչ թե միայն նախագահի հետ, ադմինիստրացիայի հետ հանդիպումներ, խոսակցություններ, այտենց որ բանը փոխանակեն կարծիքներ, և ասեմ, որ շնորհակալ եմ, որ չհարցրեցիք ինչ ասելու, որտեղ երբեք չի գիտենք, մինչև այդ նամակը չտրվի, բայց մենք հույսով ենք, որ նախական կհասկանա, ու այդ հանդիպումները, այդ գործերը ամեն տարի շարունակվում են, որ այսպիսի հարց չառաջանա, որ մենք կարողանանք ասել, այս նախական ասեց, բայց այդ գործերը 100%-ով արում, ես վերջերս մեր հոգաբարձուների խորհրդի համանախակա և մեր մշտական հոգաբարձուներից մեկը նամակ ուղեցին նախագահ Թրամփին, ծանոթներ կան, այտենց չի, որ հայերը ընդհանրապես ծանոթ չեն նախագահի հետ կամ նա հայերի հետ, ու ոչ թե մենակ հերվից, այլ անձամբ ծանոթներ կան, ու այդ բոլոր միջոցները դեք օգտագործենք, ինչպես ասել եմ, ու մենք դա փորձում ենք անել։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն Ավասարդյան, նույն հարցի վերաբերյալ գուցե նաև և պարոն Պապյանը ասացի, եթե… Դե, պարոն Պապյանը շատ խորը տիրապետում է թեմային, և ես լրիվ համամիտ եմ իր բոլոր թեզերի հետ, մասնավորապես այն, որ հողային հարց կա, տարածքային հարց կա, մենք չգիտեք ինչու մոռանում ենք, որ եղերնը եղել է հայկական հողի վրա, որ շատ դրանով տարբերվում է շատ ուրիշ գենոցիդներից և այլն, բայց իհարկե դժբախտաբար այս բոլորը գալիս հանգում է միջազգային իրավունքի խնդիրներին, որ այսօր տեսնում եք, թե ինչպես է ոտնահարվում ամենուրեք և ամենտեղ, և պետք է իհարկե լավատես լինել, բայց ներկա տեկտոնիկ շարժումներում և քաոսային, ես կասեի, շատ դժվար է ինչ-որ կանխատեսումներ անել, թե ինչպես կընթանա այս խնդիրը, հա, մասնավորապես իհարկե Թուրքիան այստեղ դերակատար է և կարևոր դերակատար, և ապրիլ 16-ից հետո ինչ կերպ կընթանա նոր սուլթանի քաղաքական գիծը, սա էլ է շատ կարևոր, և իհարկե շատ բան կախված է նաև Միացյալ Նահանգների դիրքորոշումից, ասված տա, որ այդ հարցը լուծվի ինչ-որ մի ձևի դրականորեն, դե Թուրքը մնում է Թուրք, գիտեք 92 թվականին Օզալը, ես հանդիպում ունեցելի հետ, ասեց, գնացեք, ասեք ձեր նախագահին, որ եթե ուզում եք մեր մեջ նորմալ հարաբերություններ լինի, մոռացեք եղեռնի հարցը և Ղարաբաղի հարցի մասին խոսեց, որ այլևս մի պատերազմեք, ոչ իման չի փոխվել առ այսօր և չի էլ փոխվելու, ուրեմն այստեղ երևի բոլորովին ուրիշ մեխանիզմներ և ուրիշ գործելակերպ է պետք, և եթե մեր սերունդը անգամ չհասնի դրան, գոնե պետք է ամեն ինչ անել, որ ճանապարհ հարթվի հաջորդ սերունդների նորմալ աշխատանքի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մենք մոտենում ենք ավարտին քննարկման, եթե ինչ-որ բան կա, որ ուզում եք, ցանկանում եք ավելացնել և հավելել, որի մասին չխոսեցինք, խնդրեմ, խնդրեմ։
Ես կուզենայի ավելացնել, որ ես 100%-ով վստահ չեմ, որ Թուրքիայի բոլոր բնակիչները, ոչ թե մնակի իշխանությունները, բոլոր բնակիչները տեղյակ են, ինչ է եղել 1915 թվականին, որովհետև գիտեմ, դասարանների մեջ է տենց բան չեն սովորում, դասարաններում ուրիշ ձևով է ներկայացնում հայերին, որ եղել եմ Թուրքիայում, ասել եմ, բա Արմենիստանը, Հայաստանը ուր է, չի գիտեն, սկի բանը, հարևան երկիրը ուր է։ Ես ուզում էի ավելացնել, որ 1996 թվականին Ամերիկայի հայկական համակոմառը ստեղծեց Հայկական ազգային ինստիտուտ, անգլերեն Armenian National Institute, անի ենք ասում գրճատումով, ու Հայկական ազգային ինստիտուտը սպաղվում է հայոց ցեղասպանության հետազոտությունների ուսման և ճանաչման խնդիրներով, ու այդ կայքում դուք կարող եք գտնել, տեսնել այդ բոլոր փաստերը, փաստերով ենք մենք շարժվում այդ գործերում, սո այդ բոլոր 46 նահանգները, որ նշեցինք, այդ 45 նահանգները, կներս, 26 երկները և այլ փաստաթուղթեր կամ պատմություններ, այդտեղ կարող եք գտնել, 2015 թվականին ավելացել է, գներեք հայրեն մորացա, online տարբերակը, արցանց, մերսի, արցանց թանգարան, որտեղ կարող է մարդ մտնի ու տեսնի, դա նաև սոտվի հերախոսներով կարող է մարդ դիտել, այս տարի թուրքերեն լեզվով բացվեց սայտը, այսինքն, որ թուրքերեն լեզվով, Թուրքիայի բնակցությունը կարողանա կարդալ ու հասկանալ, ու այնտեղ ես ինչքան որ ուսում նասիրել եմ, տեսել եմ, կարթացել եմ և այլ դեր նոր բաներ եմ գտնում։ Մի 10 օր առաջ Վաշինգթոնում մեր գրասենյակում բացվեց հայոց ցեղասպանության գրադարանը, որը բաց է բոլորի համար, այտենց չի, որ մենակ մեր համարը, որ մենակ մենք օգտվեք, ով ուզումը կկարողանա գա, այդտեղ կարդա այդ գրքերը, որ կան ու տեսնի, ուսումնասիրի ու խոսա դրա մասին, այսպեսի բաներ պետք է արվեն, որ ավելի շատ հասանելի դառնա, ոչ թե մենակ մեր համար, հայերիս համար, այլ երկրի, այլ ազգերի, այլ մարդկանց համար։ Ու այս տեղա կայց հայտի բաները, եթե կուզեք նկարել։ Շնորհակալություն, խնդրեմ, պարոն պատմեք։ Քանի որ Արփին խոսեց Armenian National Institute-ի մասին, ես արդեն տարիների վեր այդ սայթը չեմ մտել, ճիշտն ասած, բայց ես հիշում եմ, երբ որ մի քանի տարի առաջ պարբերաբար ու մեծ սայթը մի մեծ թերություն ունի, ձեր նշած փաստաթղթերը ոչ տպել ա լինում, ոչ սեյվ անել ա լինում, այսինքն հատուկ դրած ա արգելք, որ չկարնաս տպես կամ սեյվ անես, բայց դրա դեպքում ես իմաստը չեմ հասկանում, օրինակ երբ որ ես ուզում եմ ինչ-որ մի բան գրել, այդ փաստաթուղթը copy paste անեի կամ ինչ-որ save անեի, որ ճիշտ է, դա չի լինում։ Այո, առաջան ես վստահ չեմ, եթե հիմա այդպես շարունակվում ա այդ բանը փաստաթղթերի մասին, որովհետև ինչի մասին վստահ չեմ, որովհետև այդ թանգարանի մասով վրա ասեցի, ես հենց այդ սայթը մտա թանգարանի նկարները տեսնելու, ու եթե հիմա իմ օֆիս գաս, երբ ուզում ես արի, այդ իտ իմ օֆիս գաս, կտեսնես այդ սայթից այդ նկարները, որը շատերը ես սկի չէի տեսել, ու շատ շատ եմ տեսել բաները ծրամասին, այդ նկարները կարող ես տպել, ինչ չափի ուզես տպել ու ուրամքի մեջ։ Այսինքն այդ պիտի հասանելի լինի, որ այսինքն եթե մեկը օրինակ presentation, այսինքն ուսանող ուսում պատրաստի, կարողանա այդ տեղից տպել կամ download անել, որպեսզի իր presentation-ի ժամանակ ցույց տա։ Ընդհանրապես ես որ մտնում եմ նույն թուրքական ադրբեջանական սայթերը, իրենք ամբողջական գրքեր են դնում, այսինքն PDF ֆորմատի կամ բան, որ հասանելի լինի։ Այսինքն հիմա ի վերջո նաև որտեվ գրադարանը շատ լավ է, ես այո տեղյակ եմ, որ բացվեց, բայց ամեն մարդ չի, որ կարող է հասնի, բայց այսօր այսինքն այդ առցանց հնարավորությունները շատ ավելի են։ Շնորհակալություն, շնորհակալ եմ ձեզ քննարկման մասնակցելու համար, հարգելի գործընկերներ, հարգելի բանախոսներ, ես տեղեկացնեմ, որ մեդիա կենտրոնում տեղ ունեցավ քննարկում ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը խնդիրների վերանկարներ թեմայով, մեր բանախոսներն էին Արփի Վարդանյանը, Արման Նավասարդյանը և Արա Պապյանը։ Շնորհակալ եմ ձեզ, միջնորդ հանդիպում։